Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, Սփյուռքի ձայնը հեռուստահանդեսը դարձյալ ձեզ հետ է։ Հայոց բանակի զինվորական Գուրգեն Մարգարյանի իսպանությունը 2004 թվականին Հունգարիայի մայրաքաղաք Բուդապեշտում ալեկոծեց բոլոր հայերի սրտերը։ Իսկ ոչրագործի արդարացումը, նրա վերադարձը Ադրբեջան, հերոսացումը ցնցեց ոչ միայն հայերի, այլ նաև ամբողջ քաղաքակիրթ աշխարհի մարդկանց հոգիները։ Արդեն մի քանի շաբաթ է, որ այդ մասին գրվում եւ տպագրվում է։ Բողոքի ցույցեր են տեղի ունենում բոլոր հայաշատ երկրներում։ Այդպիսի մի բողոքի ցույցով իր ձայնը բարձրացրեց նաեւ Նյու Յորքահայությունը։ Միասնական կազմակերպությամբ հայ հեղափոխական դաշնակցության Նյու Յորքի Արմեն Կարո կոմիտեի, Նյու Ջերզիի Դրո կոմիտեի, հայ երիտասարդաց դաշնակցության, Նյու Յորքի Հայորթիկ եւ Նյու Ջերզիի Արսեն Մասնաճյուղերի, հայ բարեգործական ընդհանուր միության, Վարդանանց ասպետներ եւ դուստրեր կազմակերպության, հայ ուսանողական միության Նյու Յորքի Կոլումբիա համալսարանի եւ Նյու Ջերզիի Ռատկրս համալսարանների, ինչպես նաեւ հովանավորությամբ հայ առաքելական եկեղեցու Էջմիածնական եւ Կիլիկիո թեմերի առաջնորդարանների եւ Նյու Յորքի եւ Նյու Ջերզիի եկեղեցիների։ Նրանք իրենց միասնական բողոքը հնչեցրին Նյու Յորքի Հունգարիայի ներկայացության շենքի առջև։ Նախ եւ առաջ եկածին մեր զայրույթը հայտնելու, որտեղ ասիգա իսկապես անմարդկային քայլ էր, ոչ միայն Հունգարիա կողմից, բայց ավելի Ադրբեջանի կողմից։ Եվ կարծեմ էականը կամ հիմնականը այն է, որ Ադրբեջանի պետությունը ոչ գարկ կհասկնա, ոչ կանոն կհասկնա։ Երբ որ գարկ ու կանոն չկա, մարդկային իրավունք չկա և մարդկային արժեքներ չկան։ Այս պայմաններուն դակ Ղարաբաղի ժողովուրդը այսօր ինչպես կրնա մտածել ետ վերաթարնալ Ադրբեջանի հովանին դակ։ Անգարելի բան է, անգարելի բան է, որովհետև իր վաղը, եթե մտնե Ադրբեջանի տարածք, Ադրբեջանը նորեն ոտնցկություններ կսկսի, իր հալածանքները կսկսի, ամեն տեսակի անմարդկային քայլեր կդառնա Ղարաբաղի հայությունը քշելու և հայաթափելու։ Եղած անարդարության համար ոսեմ, պետք է պատասխանենք ամեն հայ խորելի պետք է ամեն օր 5 վարյան հայ ազգի մասին։ Ինձի համար ամեն գարավարական ադրբեջանցի մարդ Սաֆարով մնե։ Ամերիկայության ցայնը պատրել է ամերիկայի ժողովրդի ցույցտան, որ ազերները պարպարոս ժողովուրդ են, և ոչ մեկ բարակայիդակ գնանք մենք ազերներում վստահել Ղարաբաղի անկախությունը և հայ ժողովրդին ինքնությունը։ Այս բողոքի ցույցը տեղի էր ունենում երեկոյան 6:30-ից մինչև ժամը 9-ը։ Մարդիկ եկել էին աշխատանքից հետո կտրելով երկար ճանապարհներ, ընտանիքներով, ավելի շատ երիտասարդների թիվն էր, քան մեծահասակների։ Այս երիտասարդներից շատերը երկրորդ երրորդ սերունդ ամերիկա հայեր են, բայց չափազանց խորը ազգային գիտակցության։ Շատ ցավալի իրականության առջև են կանգնած, այսօր ունենք բարբարոս հարևաններ, որոնք գիշերը հայ զինվորին քնածտեղը սպանելու համար հերոսացնում են իրենց զինվորին, և դրա համար մենք բողոքում ենք, որ նման մարդասպանները, ոչ թե զինվորները, դատապարտվեն և հայտնվեն ճաղերի հետևում նորից։ Մեր պահանջը արդարությունն է։ Պետք է լուրջ քայլեր ձեռնարկել, որպեսզի արդարություն ճանաչվի, արդարություն հանուն հայության։ Պաստառները, կոչերը, ինչպես նաև տարբեր կազմակերպություններ ներկայացնող երիտասարդների ելույթները նույն բողոքն էին արտահայտում։ Բողոքը անարդարության դեմ, օրինազանցության դեմ և բարոյական չափանիշների ոտնահարման դեմ։ We are here to represent to the country of Hungary that their decision to give this murderer back to the Azeris is unacceptable and they need to be ashamed. Well, what the Hungarians did is absolutely a travesty of justice. It's a travesty and a total undermining of their criminal justice system, and it's also an abuse by the Azeris of the law of pardon. The law of pardon is not designed to let people serve seven-year murder raps and then be set free. The law of pardon is supposed to be used only rarely and in exceptional circumstances. It's a debacle all the way around, and we're here today with my family, hopefully to prevent other countries from making such egregious mistakes. We urge everybody to contact their officials and let them know of this event. And we think that that's the right thing to do for human rights all over the world.
Ցույցի վերջում հայ հոգևորականների ստվարխումբը միասնաբար հոգեհանգիստ կարդաց հայ լեյտենանտ Գուրգեն Մարկարյանի հոգու համար։ Վերջում ցուցարարները իրենց ձեռքի վառած մոմերը եւ ծաղիկները դրեցին Գուրգեն Մարկարյանի լուսանկարի առջև Հունգարիայի ներկայացության շենքի պատի տակ։ We're here today to demand justice. The injustice done to Lieutenant Gurgen Margaryan is just an example how they are untrustworthy and not believable to live in a civilized manner with the Armenian people. We are here today to say that we stand for justice, we stand for truth, and we stand for the world to note that we will not stand idly by while Armenian rights are violated. Բողոքի ցույցը ավարտվեց, բայց բողոքի ձայնը չի լռելու։ Այն շարունակելու է անհանգստացնել եւ խարազանել հերթական անարդարությունը ընդդեմ հայ ժողովրդի, ընդդեմ ամբողջ քաղաքակիրթ աշխարհի։